Ազգային ժողովում շրջանառության մեջ դրված օրենքի նախագիծը, որով նախատեսվում է լրատվամիջոցների նկատմամբ պատասխանատվություն սահմանել, վերջ կդնի ոլորտում տիրող ամենաթողությանը։ Վստահեցնում է ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի ստեղծված նախաձեռնության անդամ Էդմոն Մարուկյանը։ Խոսքը գնում է ֆեյք պրոֆայլներ ստեղծելու, դրանց միջոցով մարդկանց վիրավորանք և զրպարտություն հասցնելու և այնուհետև դրանք որոշակի ԶԼՄ-ներով տիրաժավորելու, բազմացնելու և տարածելու մասին։ Խոսքը չի գնում ինչ-որ նոր մահակ ստեղծելու, քննադատությունները գրաքննելու և այլնի մասին, ինչը որ որոշ մարդիկ առանց նախագծի հետ ծանոթանալու ինչ-որ կարծիքներ են արտահայտում։ Ուղղակի ունենք խնդիր, որը որ պետք է կարգավորել և նաև ունենք մարդու իրավունքներ եվրոպական դատարանի նախադեպային որոշումներ, որոնցով որ հստակ չափանիշներ են սահմանվում։ Եթե գոյություն ունի կայք լրատվական և կայքի իրավատերը ունի ակտիվ մոդերացիայի հնարավորություն, ապա նաև պետք է ունենա պատասխանատվություն։